ընտանիք որպես նախարարություն եւ ես անձնապես շատ հետաքրքրված եմ սոցիալական ձեռնարկատիրության զարգացման առումով Հայաստանում, որովհետեւ սոցիալական ձեռնարկատիրությունը ոչ միայն բիզնես գործունեությունը վերաբերում է տնտեսական օգուտներ, այլ նաեւ ապահովում է հասարակական համերաշխությունը, մեկ, երկրորդ, օգնում է որպեսզի մարդիկ, ովքեր աշխատաշուկայում ես պարագային մրցունակ չեն, իրենք ևս ընդգրկվեն աշխատաշուկայում եւ ոչ միայն որպես օբյեկտ աշխատող, այլ հենց իրենք ձեռնարկեն իրենց գործունեությունը եւ իրենք դառնան ձեռնարկատերեր։ Ես կուզեի, որ մենք շեշտադրումները նաեւ այս ուղղությամբ անենք, այսինքն համերաշխության եւ խոցելի խմբերի, կարիքի մեջ գտնվող խմբերի ներգրավմանը ոչ միայն եւ ոչ այնքան աշխատանքի, որպես աշխատատեղի ստեղծման, հա, պարագային, այլ որպես աշխատող, այլ որ իրենք հենց դառնան այդ հենց ձեռնարկատերերը, իրենք հենց դառնան այն մարդիկ, ովքեր առաջ են մղում եւ սոցիալական ձեռնարկատիրության գաղափարը, որովհետեւ իրենք նաեւ դրա շահառուներն են, դրա գրողներն են, այլ նաեւ իրենք ստեղծում են հավելյալ արժեք եւ իրենց համար եւ համերաշխությամբ այլ իրենց նման մարդկանց համար։ Ինձ թվում է այս կարևոր շեշտադրումը։